Հետաքրքիր է, պարոն Առուշանյանը Նիկոլ Փաշինյանից SMS ստացել է, պարոն Առուշանյան։ Այ դեռ չեն ազատ։ Ստացել եք։ Ինչ SMS էր գրել։ SMS-ները Հա, վերջին SMS-ը կա, պատմեք ինչի մասին էր։ Շատ, շատ լավ ու բարձր մակարդակով ընտրություններ կազմակերպելու մասին եմ SMS ստացել։ SMS եմ ստացել մեր 17,200 քվե ստանալու համար, այո, բնականաբար շատ շնորհավորական SMS-ներ։ Ասում են, բայց Նիկոլ Փաշինյանը դժգոհել է SMS մեջ, ասել 50 պլյուս 1-ը չհավաքեցիք, всё, հրաժարականները պատրաստ եք։ Այդ թվում է նաև Շիրակի մարզպետ պարոն Առուշանյանը։ Բա, այդ հրաժարական ինչի միջև չի եղել, ինչի համար հրաժարական։ Դե հələ երևի միգուցե դիմադրում եք, պարոն Առուշանյան, Չէ, ես դիմադրում եք։ դիմադրելու բան չունեմ, Բայց մամուլը ընդհանրապես գրել է, որ Սարիկ Բինյացյանն են նշանակել, որտեվ այ Տեղին մամուլ է։ Չգիտեմ, Դե Պարոն Առուշանյան, ամեն Ինչի դեպքում որակումներ պարտվել եք, չտանք, այդ ըստ էության մամուլը պարտության հետ կապված որևէ Ինչի՞ պարտվել է, Ժորժ ջան։ Ո՞վ ասել որ 50 պարտվել պլյուս է։ 1 էիք ասում։ Ժորժ ջան, Իշխանությունը Ժորժ ջան, չկարողացավ համամասնական դիմել։ ընտրակարգով քաղաքացիները ընտրում են, քաղաքացիները ընտրում են ավականիներ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այսօր Գյումրու քաղաքապետարանում 14 մանդատ ունի, ամենամեծ խմբակցությունն է, այսինքն քաղաքը կառավարում է ոչ թե քաղաքապետը, այլ քաղաքը կառավարում են ավականիները։ Եվ նշանակում է, որ մենք այսօր 14 մանդատ ունենալով, ամենամեծ խմբակցությունը լինելով, այսօր բոլորը հաշվի են նստելու մեր կուսակցության հետ եւ մեր ավականիների հետ։ Առաջադրվել է։ Պարտվել ասելով, առաջիկայում այդ առաջիկայում Եվ կուսակցությունը ասում են, որ արդեն ՔՊ-ն ուզում է մարդագողությամբ, իսկ որոշների ձևակերպամբ անասնագողությամբ զբաղվի եւ մանդատներ գողանա, բերի իր դաշտ, որ Սարիկ Մինասյանին դարձնեն քաղաքապետ։ ՔՊ-ն միշտ Ճիշտ ասում, այնտեղ կխոսի, բայց ՔՊ-ն